Վրաստանում դիմակրելը պարտադիր է թե փակ եւ թե բաց տարածքներում, այստեղ համաճարակային իրավիճակը բավական վարդ է։ Ոչ հանրային տրանսպորտն է գործում, ոչ էլ ուսումնական տարին է այստեղ մեկնարկել։ Ամեն դեպքում ստեղծված իրավիճակ ամենևին չի խանգարում, որ Հայաստանի վարչապետին Վրաստանում ընդունեն ինչպես կարգն է։ Նիկոլ Փաշինյանը վարչապետի պաշտոնում վերընտրվելուց հետո առաջին այցը պաշտոնական, առաջին այցը Վրաստան է կատարում։ Վելուցաբաները այս ամենի վրա ուշադրություն հրավիրելով կարծում են տարածաշրջանում տեղի ունեցած փոփոխություններից հետո շփումների թարմացման եւ որոշ հարցերի շուրջ դիրքորոշումների հստակեցման անհրաժեշտությունն է այցի նպատակը։ Վրաստանում Նիկոլ Փաշինյանն առաջինը հարևան երկրի փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանին է հանդիպում, հենց նա է օթանավակայանում դիմավորում Հայաստանի պատվիրակությանը։ Օթանավակայանից միանգամից կառավարության նստավայր, այստեղ պատվոպահակախումբը կազմ պատրաստ պաշտոնական հյուրին է սպասում։ Քիչ այն կողմ Վրաստանի վարչապետն է, հայաստանցի գործընկերոջը դիմավորում։ Հայաստանի վարչապետի այցի նկատմամբ Վրաստանում ուշադրությունը սովորաբար մեծ է, վրացական առաջատար հեռուստալիքները դիմավորման պաշտոնական արարողությունը ուղիղ հեռարձակմամբ են լուսաբանում։ Մի քանի ամսում երկրորդ հանդիպումը վարչապետների մակարդակով, Երևանն ու Թբիլիսին ամենաբարձր մակարդակով ամրապնդում են գործընկերությունը։ Դիմավորման պաշտոնական արարողությունից հետո Փաշինյան ու Ղարիբաշվիլին առանձնացան, ավելի ուշ վարչապետերին միացան պատվիրակության անդամներն ու բարձր մակարդակի քննարկումները շարունակվեցին ընդլայնված կազմով։ Վրացական կողմից քննարկումներին մասնակցում են երկու վարչապետերը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։ Ինչի մասին էին զրուցում եւ ինչ քննարկում, ոչ թե 1 ժամ ինչպես նախատեսված էր, այլ 2 ժամ, գործընկերները բարձր մակարդակի բանակցություններն ամփոփում են հայտարարություններով։ Որպես հյուրընկալող երկրի վարչապետ առաջինը Իրակլի Ղարիբաշվիլին խոսեց։ Արցախյան պատերազմը տարածաշրջանի համար բարդ մարտահրավեր էր, նկատում է Ղարիբաշվիլին, եւ երկու երկրների ընդհանուր տարածաշրջանային նպատակը սահմանում է 3 բառով։ Դրանք են խաղաղությունը, կայունությունը եւ բարեկեցությունը, որոնք միավորում են մեր տարածաշրջանի 3 երկրներին։ Վրաստանը, ինչպես հայտնի է, միշտ հարավային Կովկասում եղել է խաղաղ համագործակցության եւ համագոյակցության կողմնակից։ Մենք սա որոշ ժամանակ առաջ գործով ապացուցեցինք։ Խոսք ամիսներ առաջ Թբիլիսի ու անձամբ Վրաստանի վարչապետի միջնորդությամբ հայ ռազմագերիների վերադարձի մասին է, ինչի համար Հայաստանի վարչապետ իր խոսքում ևս մեկ անգամ շնորհակալություն է հայտնում։ Նիկոլ Փաշինյանը ևս երկողմ քննարկումներից որոշ փակագծեր է բացում։ Բանակցությունների մի հսկայական մասը նվիրված է եղել տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգին, ասում է Հայաստանի ղեկավարը եւ հայտարարում է։ Այդ մասին ինքը եւ իր քաղաքական ուժի ներկայացուցիչները հայ ժողովրդի հետ խոսակցություն են ունեցել վերջերս կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունում։ Այո, մենք փոխադարձաբար արձանագրում ենք, որ ցավոք սրտի մեր տարածաշրջանում բազմաթիվ չլուծված հարցեր, կոնֆլիկտներ եւ սպառնալիքներ կան, բայց մենք մեր երկխոսության մեջ փորձում ենք ավելի շատ իրար օգնել, որպեսզի մենք կենտրոնանանք հնարավորությունների մասին, որոնք զուգահեռաբար գոյություն ունեն, եւ կարծում եմ, որ հնարավորությունների օգտագործման հարցում իրար աջակցելը հենց այդ բանաձևն է, որը պիտի մեզ համար ավելի հնարավոր դարձնի և հասանելի դարձնի ռիսկերի կառավարումը։ Հայաստանի ղեկավարը երկկողմ հարաբերությունների համար չափազանց կարևոր է համարում երկու երկրների շարունակաբար նվիրվածությունը ժողովրդավարությանը եւ ժողովրդավարական գործընթացներին։ Փաշինյանի կարծիքով այդ հանգամանքը հարևան երկրների հարաբերությունների զարգացման համար ստեղծում է նոր հնարավորություններ։ Այնուամենայնիվ ես վարչապետ Ղարիբաշվիլին ներկայացրեցի կառավարության ծրագրում ի հայտ եկած տարածաշրջանային թեմաների եւ տարածաշրջանային լուծումների վերաբերյալ այն առաջարկությունների եւ պատկերացումների վերաբերյալ, որոնք մենք ունենք, որոնց մասին հայտարարել ենք, եւ կարծում եմ, որ այստեղ էլ նոր հնարավորություններ կան, որոնց օգտագործումը, որոնց կիրառումը դեռևս փաստ չէ, բայց մենք խոսում ենք այն մասին, որ այնուամենայնիվ պետք է ջանքեր գործադրել այդ հնարավորությունները օգտագործելու համար։ Էներգետիկա, տրանսպորտ, կրթություն, այս ոլորտները ևս եղել են բանակցությունների թեմաներից։ Տարածման հնարավորությունների մասին առանձնահատուկ խոսվեց։
Անդվորում խոսքը այստեղ վերաբերում է ոչ թե առանձին վերցրած Հայաստանի եւ առանձին վերցրած Վրաստանի տարածման հնարավորությունների մասին, մենք քննարկում ենք թե ինչ կարող ենք անել, որպեսզի փոխադարձաբար միմյանց պոտենցիալը ավելի մեծանա եւ այդ առումով հիմա տեղյակ եք, որ իրականացվում են նախագծեր էներգետիկայի ոլորտում, տրանսպորտային հաղորդակցության ոլորտում նույնպես մենք քննարկում ենք ծրագրեր եւ ես հույս ունեմ, որ հնարավոր լուծումներից մեզ կհաջողվի գտնել ամենաարդյունավետ տարբերակը։ Բանակցություններն այսքանով ամփոփվեցին ու Հայաստանի ղեկավարը ուղևորվեց Վրաստանի հերոսների հրապարակ, Նիկոլ Փաշինյանը ծաղկե պսակ է դնում և հարգանքի տուրք մատուցում։ Հաջորդ կանգառը Վրաստանի նախագահական նստավայրն է, Նիկոլ Փաշինյանին այստեղ Սալոմե Զուրաբիշվիլին է սպասում։ Այստեղ ևս զրուցակիցներն ընդգծում են հայ-վրացական բազմադարյա հարաբերությունների հետագա զարգացման կարևորությունն ու վստահություն հայտնում, որ երկու եղբայրական երկրների փոխգործակցությունը վարչապետի այսօրվա այցից հետո ևս նորազդակ կստանա։ Վահագն Հակոբյան, Հորիզոն, Թբիլիսի, Վրաստան։